պատվություն ու հայրենիք ունեցող սիրելի հայրենակիցներ։ Նախ թույլ տվեք յուրաքանչյուրիցս շնորհակալություն հայտնեմ այս օրերի ընթացքում մեր վաղվա հաղթանակի համար ուղված ձեր պայքարին ու նաև ձեր անկոտրում ոգու համար, սիրելի հայրենակիցներ։ Այս օրերի ընթացքում մենք իրար հետ շատ անկեղծ ենք եղել ու ճշմարտության աչքերին նայել ենք շատ պարզ ու շատ ուղիղ։ Հիմա ևս պիտի առերեսվենք այդ ճշմարտության հետ, այդ ճշմարտության մի փոքր դրվագի հետ։ Ուրեմն արտահայտություններ, թե ոստիկանը Նիկոլ չի, ոստիկանը մեղավոր չի, ոստիկանը ինչ անի, ոստիկանը ինչ կապ ունի, ինձ համար այլևս արժե զրկված են ամբողջությամբ։ Որովհետև Վահե Ղազարյան ոստիկանը լավ էլ Նիկոլա։ Այն ոստիկանը, ով քաշքշում է այստեղ կանգնած արժանապատիվ քաղաքացուն, լավ էլ Նիկոլա։ Սիրելի հայրենակիցներ, այդ ոստիկանությունում ընդհանրապես բոլորը այս օրերի ընթացքում ժամանակ ունեին և հասկանալու, և կողմնորոշվելու։ Ով հասկացելա, հասկացելա։ Ով կողմնորոշվելա, կողմնորոշվելա։ Իսկ ով ոչ, ուրեմն մնացելա Նիկոլի դասարանցու Վահեի ու Նիկոլի սատարող քրեա օլիգարխների շպրտած մնացուկների հույսին։ Ու ով որ իրան նվիրելա Նիկոլին ծառայելու գործին, այդ անհայրենիքի իշխանությունը երկարաձգելու գործին, ով իրեն նվիրելա Հայաստանի արժանապատիվ քաղաքացուն հայ հոյելուն, քաշքշելուն, խեղտամահ անելուն, կոնկրետ նվաստացման տեսարաններ բեմադրելուն, կամ քարշ տալով իրենց ոստիկանական որչերը այնտեղ իբր թե ծեծելուն ու վախեցնելուն, անհետևանք չի մնալու ու ենթարկվելու է պատասխանատվության։ Ես ձեզ խոստանում եմ, որ դրանց պատասխանատվություն ենթարկելու գործը ես որևէ մեկին չեմ թողելու, ով ուզում ա լինի և ինչ ուզում ա լինի, դրանց արարքները իմ հիշողության միջից ջնջվելու են այն ժամանակ, երբ մենք բոլորս միասին ի վիճակի կլինենք դրանց ջնջել ոստիկանությունից ու առհասարակ մեր հասարակական կյանքից։ Դուք արդարացիորեն հիմա հարց կտաք, բայց դրանք որտեղից հայտնվեցին, լավ, դրանց ովը բուծել, հա, հենց բուծել։ Այդ հարցը իրականում և տերեր ունի, և դերեր ունի։ Ես հիմա կփորձեմ դրա մասին էլ ձեզ ասել։ Ուրեմն 2018 թվականից իշխանափոխությունից, իշխանազավթումից հետո դրանց, մենք իհարկե չենք զգացել, շատերը չեն նկատել, հիմա նոր զգում ենք։ Դրանք լծվել են այդ վայրագությունները կազմակերպելու ու այդ ոստիկաններին դաստիարակելու գործին։ Ուրեմն մեր իսկ սեփական գումարների հաշվին պետ բյուջեից ահռելի միջոցներ են փոխանցել Սորոսացին տարբեր կազմակերպությունների, որոնք վերապատրաստումների, բարեփոխումների անվան տակ այս օրվա համար են պատրաստել այդ վայրենիներին, որի իբր թե ճնշեն ու մեզ վախեցնեն, մենակ այս օրվա համար։ Դրա անունը դրել են իրավական բարեփոխումներ, իրավապահ համակարգի բարեփոխումներ, արդարադատական բարեփոխումներ, բայց իրականում այդ վայրենիները պատրաստվել են այ հենց այս օրվա համար։ Ու այդպիսի մի բարեփոխումների շնորհիվ էլ, բարեփոխումների արդյունքում է, որ մեր շարքերում կանգնած մեր պայքարի ընկեր Արմեն Գրիգորյանը հիմա կալանավորված է։ Շատերը ինչ որ ուզում են խաբել մարդկանց, ասել իբր կալանավորվել է, անազատության մեջ է, իբր թե ազգամիչյան ատելություն հրահրելու համար, դա սուտ է։ Արմեն Գրիգորյանը կալանավորված է մի շատ կարևոր բանի համար։ Կալանավորված է նրա համար, որ նոյեմբերի 9-ից հետո այդ անհայրենիք Նիկոլին ամեն օր հրապարակային սատկացրել է, այդ դրա համար են այդ մարդուն հիմա կալանավորել։ Խնդրում եմ ծափողություններով ողջունենք Արմեն Գրիգորյանին, որ ինքը իմանամենք ին կողքին ենք ու ինքը մենակ չի մնալու, ինչ ուզում է լինի։
Բայց այն մյուս Սորոսացին տականքը, որը ատելություն էր հրահրում, իրականում ազգամիչյան ատելություն։ Հիմա ոչ միայն Հայաստանում են թողել, որ հանգիստ ֆրֆրա, այլ նաև գործուղում են արտասահմաններ մի քիչ աշխարհն էլ տեսնի նոր գա։ Այս սա է սրանց բարեփոխումները։ Գիտեք, ամենավատը նաև ոռնա, որ այս ընտրովի արդարադատությունը, իսկ իրականում ավելի անկեղծ կլինի ասել, ուղղորդված նախատրամադրվածությունը կոնկրետ փաթեթավորողներ էլ ունի։ Այո, ունի, դա մեր երկրում գործող գործակալական ցանցն է իր բոլոր սպասարկուներով, ովքեր տարբեր տեսակի ինչ-որ հանձնառություններ են ստանձնել, բայց իրականությունը մեկն է, իրանց հանձնառությունը մեզ, Հայաստանի իրական արժանապատիվ քաղաքացիների, արժանապատիվ կյանք կառուցելու գործին խոչընդոտելն է, իրանք ուրիշ ոչ մի գործ տեղ չունեն։ Բայց ես հիմա մեր բոլորի անունից ուզում եմ դիմել դրանց, ու ասել, որ մենք իրականում իրենց շատ լավ հասկանում ենք, ինչի ենք մենք իրենց համար անընդունելի։ Որտեւ իրենք 4 տարի առաջ անհայրենիք Նիկոլի տեսքով մի հատ տեղ ստրուկ են կարքել ու մեր երկիրը դարձրել են իրենց շահերը փոխադրող անցակետ։ Դրա համար մեր արժանապատիվ քաղաքացիների ձգտումը ունենալ հայրենիք ու պետություն իրենց համար անընդունելի է, իրենք դրա համար են մեզ ընդդիմանում, սիրելի հայրենակիցներ։ Բայց իրենք ուղղակի տենց էլ չհասկացան այսքան օրերի ընթացքում, թե այստեղ կանգնած Հայաստանի արժանապատիվ քաղաքացին իրականում ինչին է ընդդիմանում։ Մենք ընդդիմանում ենք Թուրքին ստրկություն անելուց, մենք ընդդիմանում ենք պետություն կորցնելուն, մենք ընդդիմանում ենք անհայրենիք մնալուն, որտև դրանք մեզ համար մահին հավասարազոր երևույթներ են, ու մենք ոչ ձեզ գործակալական ցանց, ոչ Թուրքին, ոչ Նիկոլին, ոչ էլ մահվան պարտվել չենք պատրաստվում։ Ոչ մի պարտություն ու ոչ մի Նիկոլ, ոչ մի պարտություն ու ոչ մի Նիկոլ, ոչ մի պարտություն ու ոչ մի Նիկոլ։ Մենք այստեղ ենք հանուն կյանքի, իսկ իրական կյանքը Հայաստանն է ու Արցախը։ Առաջ Հայաստան, առաջ Արցախ, առաջ Հայաստան, առաջ Արցախ, առաջ Հայաստան, առաջ Արցախ։